İşte Stefan, kanibol. Մեր պահանջը քաղաքական չի, ակցիա չի սա, սա այլան գին ենք ուզում, այլան վրեժ ենք, պատասխան ենք ուզում, հանցագործության համար շատ, մեր պայքարը քաղաքական չի, իմ համար կապ չունի, քաղաքական ուժա, ՀՀ քաղաքացի է, եթե իրանք պատրաստ են մեր յուրաքանչյուր ծնողիս, եթե կողքին կանգնել, պայքարել, ես հասկացա, որ ազատության հրապարակում այս պայքարը չի լինել, եկել ենք այս օրենսդրի մարմնի դեմ, այս գլխավոր դատախազության դեմ, ու ստեղ էլ պետք է նստենք, ստեղ էլ պետք է մնանք, ստեղի ստեղ չեն գնա, դա, ես մեծամասնության կարծիքի անունից եմ ասում, որոշված է, այո, որոշված, այո, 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 բայց դուք տվեցին, չէ, ասում է, որ գյուղ կանգնի գերանքը կոտրի, ծախաբելը հատոտ կոտրես, բայց ուզես չես կարող կոտրել, պետք է կանգնենք, չէ, այո, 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 հիմա, պարոն Դալյան, մինչև երկրի դատական համակարգի ղեկավարները, աշխատակիցները, կայացնեն բարոյական որոշում, որ պետք է այս տղաների արյան համար դավաճանները պատասխան տան, դա կլինի գեներալ, այն գեներալները, որ կարող է իմ ասածից վիրավորվել են, ես դրա հիմնավորումն եմ, եթե իրանք կրվել են, ու իրանց հետի գեներալները, որ փախել են, մի քանիսը, որ կրվել են, բա իրանց հաց ընկերներն են եղել, իրանք մինչև առայսօր շփվում են, եթե այդ գեներալները իմ ասածից գենդերից նեղվել են, թողան կանգնեն ստեղ մեր կողքը, ասեն, այս գեներալը փախավ, այս գնդապետը փախավ, այս հրահանգը տվեցին կառավարությունից մեզի, թե չէ, դες պրոստը բարեր չէ, առարկայական էլ արդեն չեմ ասում, դες դասը սովորում ես, Նիկոլը Ղարաբաղում հաց կերավորածա, ես ամբողջ հիշեր ստեղ եմ եղել, նստած եմ եղել, այո, այո, իմ բացակայությունը լինելու է, որ գնալու եմ տղուս տուն դամ երաբլու, այո, բացասական լինի, ուրիշ գործողությունների են գնալու, ուրիշ գործողությունների են գնալու, այս պահանջը արդարա, այս պահանջը արդարա, ստեղ ծնողները, որ կարող է մեկը մյուսի վրա բղավի գորա, սա յուրաքանչյուր ծնող վարկյան առաջ ուզում է, որ այս հարցի լուծումը լինի, այս 5 օրը չի խնդիրը, այս տարի 5 ամիս եթե սպասում ենք, 5 օր ենք սպասել, բայց յուրաքանչյուրս ուզում ենք վարկյան առաջ գոնե մի օր գլուխներս բարձից դնել ու ասենք մեր երեխեքին, ասենք, գիտեք ինչ կա երեխեք ձան, ձեր արյան պատասխանը տալիս են, արդեն շարժվել է այդ արյան պատասխանը տալիս, թե չէ տականքի պես ասում ենք գնդակը գցել ենք Սասուն Խաչատրյանի, Սասուն Խաչատրյանը, ի՞նչ, դե հիմա ոնց էլ երկրի գլխավոր դատախազը դեհոլ է նվագում YouTube-ում, ես չեմ էլ կարծում, որ սերիալ էլ կնայի, մենք հյուրա, որ գորում ենք, էմոցիաներով իրար հետ խոսում ենք ծնողներով, մենք գիտենք, մենք անպատ հարևաններ ենք, մենք գնում ենք մի տեղ, որ տարբերակ չկա, բոլորս մեր երեխեքին ենք նայելու։